Մանասյան, դուք մասնակցում եք անձնաժողովների ես քննարկումներին, որ անձնաժողովի մեջ եք եւ ձեր գործառույթը։ Ես փորձագետ եմ եւ համեմատաբար նոր ներգրավված փորձագետ, պատմական պատասխանատվության ուրեմն նիստերին մասնակցել եմ արկա եւ կապով զումի բանով եւ այդտեղ արտահայտել եմ ազատ քննարկումների մտնողորդում եւ շատ ու շատ լավ է արտահայտել եմ այն իմ տեսակետները հատկապես գուզենային գծել այսօրվա առաջին թեմայի կապակցությամբ ցեղասպանության թեմայի կապակցությամբ ընդգծելով որ մեր արչեվ կա կարևորագույն հարց իմաստավորել տեղի ունեցածը բոլոր առումներով եւ նշել որ մեզ մոտ արդեն կաղապարված բանաձևեր կան, որոնք ճիշտ չեն արտացոլում, չեն համապատասխանում պատմական իրողություններին։ Օրինակ, երբ մենք ասում ենք հայոց ցեղասպանությունը 15-23 թվականին Օսմանյան կայսրությունում, մի շարք առումներով ճիշտ չէ ուղղակի հաստական իմաստով, որովհետև ցեղասպանությունը 15-23-ին չի եղել, այդ տարիներին եղել է մեծ եղեռնը։ Իսկ ցեղասպանական ակտերը Օսմանյան կայսրությունում սկսվել են դեռևս 19-րդ դարում եւ 20-րդ դարում էլ Օսմանյան կայսրության տապալումից հետո, պատմությունից հեռանալուց հետո ցեղասպանական քաղաքականությունը թուրքերի չի դադարել, այնպես որ ճիշտ չէ 15-23 թիվը, պետք է ուրիշ ձևակերպումներ գտնել, նաև ճիշտ չէ, երբ մենք ասում ենք 13-23 Օսմանյան կայսրությունում, որովհետև Օսմանյան զորքերը հենց 18 թվականին մտել են Հայաստան, ցեղասպանելու համար սրդարապատում չի հաջողվել նրանց ամբողջ հայ ժողովրդի բնաջնջելու համար, սրդարապատում դա նրանց չի հաջողվել, բայց շարժվել են դեպի Բաքու եւ ամբողջ ճանապարհին, ասինքն Օսմանյան կայսրության սահմաններից դուրս արևելյան Ադրկովկասի հայաշատ շրջաններում բազմաթիվ հայկական յուղեր են բնաջնջել, իսկ Բաքվում ավելի քան 30,000 հայ են ուրեմն ցեղասպանել եւ իշխանությունը, օրինական իշխանությունը, Բաքվում եղած օրինական իշխանությունը հանձնել են իրենց ցեղակիցներին կոնկրետ մուսաֆատական կուսակցությանը, մուսաֆատական կառավարությունը։ Այնպես որ տեսնում եք, ամեն բան, ամեն հասկացություն չէ, որ մենք ճիշտ ենք արտաբերում, նաեւ իմ կարծիքով, այստեղ ես այդ գաղափարը ասացի, մենք պետք է հայոց ցեղասպանության թեման ունենա միջազգայինորեն տարբերվող անվանում, ինչպես հրեաները դա ունեն։ Հրեաներն են ասում մեզ ցեղասպանել են, բայց նրանք օգտագործում են դրա համար հոլոկոստ տերմինը, եզրը, որ իսկ մերը մենք ունենք եւ դա միացյալ նահանգների պրեզիդենտները այդ տերմինը հնչեցրել են, երևի կարգինել չիմանալով իմաստը, դա այն է, որ որևէ ժողովրդին ցեղասպանում են իր պատմական հայրենիքում, իր տանը։ Հրեաներին այդպես չի եղել, բայց ահա մեր պարագայում մենք պետք է ճանաչելի, լսելի, առանձնացվող բառ, տերմին, հասկացություն օգտագործենք, որպեսզի մյուս ցեղասպանական ակտերի, այսպես ասած, շարքում ինքը առանձնանա, որպես մի հանցագործություն, որ ուղեկցվել է ողջ ժողովրդի հայրենազրկությամբ։ Տեսեք, թեման բերենք մեր օրեր, Արցախում այսօր հումանիտար ճգնաժամ է, փակ է Արցախին, Հայաստանին կապող միակ ճանապարհը, ու արտաքին աշխարհից կտրված է Արցախը 120,000 շուրջ, 120,000 մարդ։ Այս օրերին, վերջին օրերին Հաագայի դատարանը որոշումներ ընդունեց, դատապարտեց Ադրբեջանի գործողությունները եւ ասաց, որ անհապաղ պետք է բացվեն, նույնիսկ պարտադրանք եղավ, բայց դա չի գործում։ Ինչի չի գործում։ Մենք ենք թույլ, թե ադրբեջանցիներն են ավելի ուժեղ, աշխարհից են ուժեղ, թե այսպես ասած, ենթադրենք Ռուսաստանի վրա նման դեպքերում հաճախ լինում են պատժամիջոցներ,
ucrainական պատերազմից առաջ պատերազմի ընթացքում այժմ ինչու ադրբեջանին չեն պատժում պատժամիջոցներով եւ չեն ստիպում բացել ճանապարհը նաեւ եթե տեղյակ չեք այսօր ԱՄՆ Հայաստանում ԱՄՆ դեսպանը գնացել է Լաչինի Միջանսկ այն հատված որտեղ որ մեր սահմանապահներն են կանգնած սա ինչ է նշանակում որ Ռուսաստանը չի ուզում լուծել հարցը մենք չենք ուզում թե ոչ մեկին դա արդեն հետաքրքիր չի մենք ապրում ենք մի տարածքում մի տարածաշրջանում որը գլոբալ ռազմաքաղաքական ուժերի հավասարակշռության կետն է եւ հենց խնդիրները որ դա բոլորին է հետաքրքրում այս տարածաշրջանով հետաքրքրված են բացառապես բոլորը Չինաստան, Հնդկաստան, Իրան, Թուրքիա, Արաբական աշխարհ, Եվրոպա, ԱՄՆ։ Ինչ է դա, ինչի մասին է դա խոսում։ Դա խոսում է այն մասին, որ այս տարածաշրջանը հատուկ կարևորություն ունի ողջ աշխարհի համար։ Մենք դա պետք է գիտակցենք։ Եվ ոչ թե զոհ ցեղասպանության զոհի գիտակցությամբ եւ այդ հոգեկերտվածքով, այդ հոգեվիճակով խոսենք աշխարհի հետ, այլ խոսենք մեր տարածաշրջանի, մեր այս տարածաշրջանում եւ աշխարհում մեր դերակատարության մասին, մեր գրաված դիրքի, աշխարհական դիրքի մասին։ Իսկ ինչ վերաբերում է այն, թե Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, այդ պետությունները ամեն մեկը աշխատում է ուժերի նվազագույն լարումով հարցը լուծվի իր օգտին, որպեսզի այդ ընթացքում ինքը ստիպված չլինի ուրիշ էներգիա ծախսի։ Այդպես է վարվում Եվրոպան, այդպես է վարվում Ռուսաստանը, այդպես է վարվում, այդպես են վարվում բոլորը, բացառապես բոլորը։ Տեսեք, մենք խոսում ենք Չինաստանից, մեծ Թուրանի ստեղծումը մեծագույն վտանգն է Չինաստանի համար, նաև Չինաստանի համար, Հնդկաստանի համար, բայց իրենց ավանդական քաղաքական գծի վրա են զգուշավորության, սպասում են թե իրադարձությունները երբ կհասնեն այնպիսի կետի, երբ արդեն հարցը կվերաբերի իրենց եւ հետո միայն դրանից հետո Ռուսաստանի պարագան էլ նույնն է։ Եվ պետք է մենք այս բոլորի հաշվառումով գործենք։ Տեսեք, 1915 թվականին Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Ռուսաստանը հայտարարությամբ հանդես են եկել եւ տեղի ունեցող Թուրքիայում տեղի ունեցող գործընթացները, հայկական կոտորածները որակել են որպես հանցագործություն մարդկայինության դեմ։ Բայց արի ուտես, որ դրանից հետո Անգլիան այդ բանը ընդունելով արդեն քաղաքական այո, խնդիր է դարձրել։ Տասնամյակներ շարունակ մենք համակերպվել ենք մի տեսակային բանի հետ, որ թույլ ենք տալիս, որ այդ հարցը, մեր ազգային խնդրի միջապես վերաբերող հարցը քաղաքականացվի եւ դառնա շահարկումների քաղաքական առևտրի առարկա։ Օրինակ, մեր սեղանի շուրջը ես արդեն ասացի, որ դες ինչքան երանդ ենք խնայել, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահները այդ բառը օգտագործեն։ Այն դեպքում երբ նույնիսկ կարող ենք հայտարարել, որ մենք արգելում ենք ես այդ բառը ասել, սա շահարկումների թեմա չէ, սա առևտրի թեմա չէ։ Կան բազմաթիվ ասպեկտներ այդ հարցի, որոնք մենք անտեսել ենք, չենք կարողանում ինչպես պետք է օգտագործենք, եւ այդ կապակցությամբ հրեաների օրինակը իհարկե պետք է փորձը պետք է օգտագործվի, որովհետեւ մենք պետք է մտածենք ոչ միայն այն մասին, թե դա անկալվի որպես պատմական փաստ, որտեւ ճանաչում են հետո ինչ ճանաչեցին վերջը, դա իրավական հետևանքներ կարծես չի ուրեմն հարուցում։ Դրա համար մենք պետք է մտածենք այլ քաղաքականության մասին եւ մեր սեղանում ինքս պաշտպանության գաղափար, որ պետք է ստեղծվի համապատասխան միջազգային կառույց, որը հետամուտ պետք է լինի այդ փաստը ժխտողներին եւ նույնիսկ պատժի ենթարկի դրանց, ինչ որ ձևեր գտնի դրանց պատժելու։ Ահա նոր սերունդը, մեր աջող սերունդը, նախ պետք է ամբողջ խորությամբ իմանա ճշմարտությունը։ Տեսեք, ես քիչ առաջ մի քանի բառ ասացի, չէ՞, 15 թվական, 23 թվականի հայոց ցեղասպանության եւ ասացի, ոչ մեկը ճիշտ չէ, ոչ Օսմանյան կայսրությունում է դա միայն եղել եւ ոչ էլ թվականներին է եղել։ Մենք գործ ունենք այդ հասկացությունների եւ ապագա լեզվի, մեր բարքին վերաբերող ապագային վերաբերող հասկացությունների ճշտ գրտման հետ, դրանք թիրախային պետք է լինեն, այդտեղ պետք է
այդտեղ պետք է ճշգրիտ լինել, ինչպես ասում են սնայպերական, հա, նշանառումների բանի, այդ մենք բարձ սխալ ասել իրավունք չունենք։ Տեսեք, անցել է քանի տարի, մենք Հայաստանի իշխանությունները չճանաչեցին հայոց ցեղասպանության Սումգայիթյան եղերնը որպես հայոց ցեղասպանության շարունակություն եւ ինչու։ Եվ որովհետեւ ժամանակին դա ձեր չեր տալիս մեր ռազմավարական դաշնակցին Ռուսաստանին, որի համար հաճելի չէր, որ այդ ցեղասպանությունը տեղի ունեցած լիներ ԽՍՀՄ-ում ռուսական կայսրության ներսում։ Բայց դե մենք պետք է ձևեր գտնենք շրջանցելու համար այդ բանը, եւ ձևեր կան, եւ այդ ձևերը կան։ Օրինակ 20-ական թվականներին, երբ մեր հողերը Նախիջևանը եւ Արցախը օտարել են Հայաստանից, դա Ռուսաստանը չի արել։ Այ ես ուզում եմ շատ կարևոր բան ասել։ Ոչ, դա արել են այն Ռուսաստանը, որը դրսից բերված էր Լենին, Տրոցկի, Կամենին, Բուխարին, դրանք այն ժամանակվա սորոսականներն են, որոնք արել են։ Գարբաչովը նույնն է, նույնն է, նա ռուսական շահը չի հետապնդել, եւ ինչքան որքան էլ դա տարօրինակ հնչի, քանի անգամ Ռուսաստանին խփել են, այդ նույն խփելու ժամանակ նաև խփել են մեզ։ Եվ հակառակը։ Եվ հակառակը։ Դուք այսօր խոսում եք հայաստանացիական ճանաչման մասին։ Մեր իշխանությունները դա 100-երորդական հարց են համարում, եւ խաղաղության պայմանագրի մասին է խոսում, այսինքն իրենք առաջարկում են ճիշտ հակառակը, ասում են 100-ավոր տարիներ նույն բանը ասել ոչմանի չի ասել։ Հիմա պետք է խաղաղություն կնքել, որի արդյունքում տնտեսություն կզարգանա եւ այլն եւ այլն։ Բայց իմ ասածն այն է, որ մենք այն չենք ասել, ինչ պետք է ասենք։ Դուք իրենք ասում են 100 տարի դա ասել ենք։ Իրենց մտքին եղածն են ասում։ Մենք պետք է ճիշտ խոսեինք, եւ այսօր էլ այդ մասին պետք է ճիշտ խոսենք։ Օրինակ, հիմա խոսում են Ղարաբաղյան խնդրից, չէ՞։ Միջազգային իրավունքի անուն չի տրվում։ Չի ասում, որ այդ ժողովրդի ինքնորոշման իրենք ճանաչվել է մի քանի անգամ։ Անընդհատ ասում են եկեք ճանաչենք։ Մի քանի անգամ ճանաչվել է։ 20 թվականին ճանաչել է ինքը Ադրբեջանը։ 90 թվականին ճանաչել է ԽՍՀՄ-ը։ Ապրիլի 3-ի օրենքով։ Ինչքան կարելի է չիմանալ նյութը։ Անգրագետ խոսել։ Որովհետև դա խոսում է այն մասին, որ մենք ինքներս չգիտենք մեր խնդիրը։ Իսկ դա առանց գիտության չի լինում։ Աթորը խելոք չէ։ Գիտությունների ազգային ակադեմիայի մեխելքը, համասարանում մեխելքը, մտավորականության մոտ է խելքը։ Ոչ թե աթորներում։ Խաղաղությունը հավանական չէ համարում այս վարակայում։ Մենք պետք է իմանանք, որ այդ պետությունը մի նպատակ ունի։ Եվ ինչ էլ ջնջ, ինչ էլ զիջենք, նա իր նպատակից չի եղել։ Եվ այդ նպատակը ինքը չի իր թաքցնում։